կարմիր տանիքներով քաղաք։ Սա, ինչպես տեղացիներն են կոչում, Նոր Գորիսն է։ Հիմնադրվել է 1870 թվականին։ Մինչդեռ գորիսեցիներն ապրել են հին քարանձավային Գորիսում։ Քաղաքի կառուցումից հետո էլ դեռ մի քանի տասնամյակ առանձին ընտանիքներ շարունակել են ժառափորտներում ապրել։ Նրանցից էին Խանզադյանները։ Քարանձավներից հայրս իջեցրեց մեզ ու 24 թվականից սկսեցինք ապրել Գորիս քաղաքում։ Իր հուշերում գրում է Սերո Խանզադյանը. Այս տունը գրողը կառուցել է հասուն տարիքում, որտեղ ապրել ու ստեղծագործել է կյանքի վերջին 1.5 տասնամյակի ընթացքում։ Իմ ներշնչանքը ծննդավայրս է, Գորիսը։ Երկար ժամանակ հայրենի լեռնաշխարը չտեսնելը մի տեսակ դատարկում է ինձ, ասում էր գրողը մայրաքաղաքում ապրելու տարիներին։ Դեռևս 10 տարի առաջ քաղաքային իշխանությունները որոշել են անշուք ու անմխիթար վիճակում գտնվող տունը թանգարանի վերածել։ Գրողի 100-ամյակի կապակցությամբ տարածքային զարգացման հիմնադրամի վերանորոգման այդ ծրագրերի մեջ ընդգրկվեց նաև Խանզադյանի տուն-թանգարանը։ Մեկ տարի մինչև 2016 թվականի հոկտեմբեր ամիսը վերանորոգվել այս տունը, բարեկարգվել տարածքը, տունը։ Եվ բայց այդ ամբողջ ընթացքում մենք նրա իրերը ունեցված իրաժառանգությունը, գրքերը, հուշերը, ասենք իր բարեկամներից, հարազատներից, ծանոթներից հավաքագրել ենք։ Նորոգված տուն-թանգարանի առաջին այցելուները Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարար Լիլիթ Մակունցն ու ԱՊՀ տարբեր երկրներից ժամանած հյուրերն էին։ Բացումը տեղի ունեցավ Գորիսը 2018 ԱՊՀ մշակութային մայրաքաղաք միջպետական ծրագրի միջոցառումների շրջանակում։ Հիմնական ցուցադրությունը համալրվել էր Սերո Խանզադյանին պատկանող իրերով, ձեռագրերով, գրքերով, լուսանկարներով և փաստաթղթերով։ Իսկ տուն-թանգարանի նկուղային հարկում բացվեց սրճարան-գրադարան, որտեղ այցելուները կգան ոչ միայն Սերո Խանզադյանի իրերին ծանոթանալու, այլև ընթերցելու, գրականության մասին խոսելու, հեղինակների հետ հանդիպելու, մասնակցելու մշակութային ու գրական միջոցառումների, գրքի շնորհանդեսների։ Հայաստանի ազգային գրադարանը սրճարան գրադարանին 30 օրինակ գիրք է նվիրել։ Տուն-թանգարանի աշխատակից Արմանուշ Բակունցի խոսքով ցուցադրությունն առաջիկայում կհամալրվի նաև գրողի մասնակցությամբ ռադիոնյութերի ու նրա ստեղծագործությունների հիման վրա նկարահանված ֆիլմերի արխիվով։ Մարի Խաչատրյան, Տիգրան Մինասյան, Մշակութային ազդագիր։